Նախագահ Քոչարյանը ղեկավարման ընթացքում հայրենիքից նույնիսկ 1 սանտիմետր հող չի զիջել թշնամուն, այլ հակառակը։ Նախագահ Քոչարյանի պաշտոնավարման ժամանակաշրջանը ամենից հանգիստ և խաղաղ ժամանակահատվածներ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ։ Նախագահ Քոչարյանի պաշտոնավարման ընթացքում առաջին անգամ միջազգայինորեն ճանաչվեց Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, իսկ Արցախի Հանրապետությունը արագ տեմպերով զարգանում էր։ Նախագահ Քոչարյանի պաշտոնավարման ընթացքում Ադրբեջանը մտքով անգամ չի անցկացրել, որ կարող է հարձակվել Հայաստանի և Արցախի վրա, իմանալով, որ պատժվելու է։ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավարի խոսքով սրանք պատմական փաստեր են, որոնք անհնար են ենգափոխել։ Բագրատ Միկոյանը այս արձանագրումներն արել է արձագանքելով Նիկոլ Փաշինյանի մտքերին, որոնք նա հնչեցրել է 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող խորհրդարանական հանձնաժողովի նիստում։ Ինքը Ռոբերտ Քոչարյանն է վկայել այդ մասին։ Ռոբերտ Քոչարյանը, հաստորեն Ռոբերտ Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանի նման Ռոբերտ Քոչարյանը չէր կարող անել։ Բագրատ Միկոյանը շեշտել է, որ Փաշինյանը, գուցե հասկանալով, թե ուր է հասցրել Արցախն ու Հայաստանը, փորձում է հնարավոր ու անհնար բոլոր միջոցներով մեղքը գցել ուրիշների վրա։ Նա կեղծ է անվանել Փաշինյանի մեղադրանքները ու կետարկետ պատասխանել դրանց։ Այստեղ մի էական հարց է ծագում։ Նախ չդադարող շահարկումների մասին, թե Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի նախագահ է դարձել Հայաստանի Հանրապետության 10 տարվա քաղաքացիություն չունենալով։ 1998 թվականի դրությամբ Հայաստանում չկար մարդ, ով կունենար առնվազն վերջին 10 տարվա ՀՀ քաղաքացիություն, քանի որ մինչև 91 թվականը, մինչև ԽՍՀՄ փլուզումը, կար մեկ ընդհանուր ԽՍՀՄ քաղաքացիություն, ԽՍՀՄ խորհրդային հանրապետությունները առանձին քաղաքացիություն չունեին, այդ իսկ պատճառով չէր կարող գոյություն ունենալ 10 տարվա քաղաքացիության ցես։ Մի փաստ էլ հիշեցնեմ, Ռոբերտ Քոչարյանը 1988 թվականից հանդիսացել է ՀԽՍՀ Գերագույն խորհրդի պատգամավոր։ Արցախը բանակցային գործընթացից դուրս թողնելու բազմիցս հերքված պնդումներին պատասխանելու համար Քոչարյանի գրասենյակի ղեկավարը այս անգամ ավելի հեռվից է գալիս։ Նա հիշեցնում է, թե որ թվականին ու ինչպես ձևավորվեց ՀՀԿ Մինսկի խմբի եռյակը, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների ու Ռուսաստանի համանախագահությունը։ 97 թվականի փետրվարին Ռուսաստանի և Ֆինլանդիայի համանախագահների զույգի փոխարեն ձևավորվեց ԵԱՀԿ Մինսկի խմբի եռյակը, որի մեջ մտան Ֆրանսիան, ԱՄՆ և Ռուսաստանը։ Դա մեզ ծանոթ համանախագահողների եռյակն է։ Այդ եռյակի առաջին աշխատանքային կոնսուլտացիաները տեղի ունեցան փետրվար և մարտ ամիսներին, որին որևէ հակամարտության կողմ չէր մասնակցում։ Իսկ 97 թվականի ապրիլի 1-ից 4-ը տեղի ունեցել հակամարտող կողմերի մասնակցությամբ բանակցությունների վերջին տուրը, վերջին փորձը, որի ժամանակ եռյակը նույնիսկ չկարողացավ հակամարտող կողմերին նստեցնել նույնիսկ ընթրիքի մի ընդհանուր սեղանի շուրջ։ Այդ պահից սկսած եռյակի կողմից որոշում է կայացվել անցնել մաքոքային դիվանագիտության, այսինքն առաջարկները կողմերին առանձին ներկայացնելու միջոցով մի ընդհանուր հայտարարի բերելու փորձ, քանի որ եռյակը համարել է այդ ֆորմատը, ընդհանուր ֆորմատը բոլորին միտեղ հավաքելու անարդյունավետ։ Մի փաստ էլ հիշեցնեմ, որ այդ պահի դրությամբ, արդեն 97 թվականի ապրիլի դրությամբ, արդեն ավելի քան 1.5 տարի շարունակվում էին Ադրբեջանի և Հայաստանի նախագահների խորհրդականների Ժիրայր Լիպանյանի և Վաֆա Գուլուզադեի միջև հանդիպումները, տասնյակից ավել հանդիպումներ են տեղի ունեցել առանց արցախյան կողմի որևէ մասնակցության։ Այսպիսով, ըստ Միկոյանի, հակամարտության կողմերի մասնակցության բանակցությունների ֆորմատը կասեցվել է դեռ 1997 թվականի ապրիլին, երբ Ռոբերտ Քոչարյանը ընդամենը 1 շաբաթ էր, ինչ Հայաստանի վարչապետ էր։ Դրանից 2 տարի հետո 1999 թվականի ապրիլի 1-ին նոր տեղի էր ունենալու նախագահներ Քոչարյանի և Ալիևի առաջին հանդիպումը։ Այն ԱՊՀ գագաթնաժողովում Բորիս Ելցինն էր նախաձեռնել։ Հիշեցնեմ եւս մի փաստ, որի մասին գրեթե չի խոսում։ 98-2018 թվականներին Մինսկի խմբի համանախագահները բոլոր այցերի ժամանակ տարածաշրջան մեկնել են Արցախ եւ բանակցել Արցախի Հանրապետության
քաղաքական ղեկավարության հետ, Արցախի հանրապետության նախագահի հետ հանդիպել են, բանակցել են Արցախի նախագահի նստավայրում։ Իսկ 2018 թվականից Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո համանախագահները Արցախ մեկնել են 0 անգամ։ Ինչ վերաբերում է ընդհանուր պետության գաղափարին, ապա Միկոյանը նշում է, որ այն եղել է ռուսական կողմի առաջարկության հիման վրա մշակված տարբերակ։ Այն մինչև Հայաստանին ներկայացնելը 1998-ի նոյեմբերի 9-ին ներկայացվել է Ադրբեջանին ու հենց նույն օրը մերժվել է Բաքվի կողմից, որպես ապացույց Քոչարյանի գրասենյակը առաջին անգամ հղում է անում Ալիևի խորհրդական Գուլուզադեի այդ օրվա հարցազրույցին ու տարիներ անց Ալիևի ունեցած ելույթին։ Վաֆա Գուլուզադե նույն նոյեմբերի 9-ի երեկոյան տրված իր հարցազրույցում հայտարել է, որ այդ առաջարկներն անընդունելի են Ադրբեջանի համար, քանի որ դրանք վտանգում են Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Իսկ նույն տարբերակը միանգամից մերժելու մասին Հեյդար Ալիևը հայտարել է 2001 թվականի փետրվարի 21-ի լսումների ժամանակ Ադրբեջանի Միլի Մեջլիսում, բացատրելով, որ չէր կարող ընդունել այն, քանի որ մեջբերում են բառացիորեն։ Ադրբեջանում ասացված կա, սևից էլ սև, ընդհանուր պետության առաջարկը նախկին բոլոր առաջարկներից էլ վատն էր։ Ես հենց դրանց հետ ծանոթացա, միանգամից ասացի, որ չեմ ցանկանում դրանք նույնիսկ քննարկել։ Դա Ադրբեջանի տարածքում երկրորդ պետության ստեղծում էր, մեջբերման ավարտ։ Արդեն նոյեմբերի 10-ին համանախագահները ժամանել են Հայաստան և փաստորեն մտքեր են փոխանակվել ընդամենը արդեն իսկ մերժված առաջարկի մասին։ Այն, որ ընդհանուր պետության գաղափարը Հայաստանը չէր էլ կարող քննարկել, որովհետև դա միանգամից ու կտրուկ մերժել էր Ադրբեջանը, ըստ էության Փաշինյանի հայկական ժամանակն էլ է արձանագրել 2001 թվականի փետրվարի 24-ի համարում մեջբերելով Ալիևի խոսքը, որ այդ տարբերակը Ադրբեջանի համար անընդունելի էր, և որ եթե Ադրբեջանն ընդուներ ընդհանուր պետության տարբերակը, ապա կկորցներ վերահսկողությունը Ղարաբաղի նկատմամբ։ Ալիևին խնամքով մեջբերող թերթը նույն խնամքով ու հետևողականությամբ էլ փորձել է ստեղծել մեղրիի փոխանակման միֆը։ 2008 թվականի փետրվարին նախագահական ընտրարշավի ժամանակ բազմաթիվ ընթերցողների խնդրանքով 5 օրում 2 անգամ անհայտ ցակման ինչ-որ փաստաթուղթ է հրապարակել, անստորագիր տեքստ, ինչպես էր Քոչարյանը փորձում հանձնել մեղրին վերնագրով։ Ու հիմա Միկոյանի համոզմամբ հենց իր թերթի այդ հոդվածը նկատի ունի Փաշինյանը, երբ ասում է, թե միջազգային մամուլն է գրել մեղրիի փոխանակման տարբերակի մասին։ Այսպես կոչված մեղրիի փոխանակման մասին խոսելիս Նիկոլ Փաշինյանը մեջբերում է իր հոգևոր հայրերի, թիմակիցների, իր չինովնիկների խոսքերը և իր թերթում 2008 թվականի փետրվարին տպած մի հոդված, անվանելով դա միջազգային մամուլի հրապարակում։ Ինչ էր տեղի ունեցել իրականում։ Առաջարկի հեղինակը Ալիևն էր և այն երբեք չի քննարկվել հակամարտության կողմերի հետ եռանախագահների ֆորմատում։ Այդ առաջարկությունը մերժվել է հայկական կողմից, մանրամասները նկարագրված են Ռոբերտ Քոչյանի «Կյանք և ազատություն» գրքում։ Քոչարյանի գրասենյակի ղեկավարը պնդում է, Քիվեսթի 2001 թվականի փաստաթղթով Արցախը Լաչինի միջանցքի հետ միացվում էր Հայաստանին, փոխարենը տրվում էր ճանապարհ, այլ ոչ թե միջանցք։ Մադրիդյան փաստաթղթի Փաշինյանական ինտերպրետացիայի առնչությամբ Միկոյանը կրկնում է, որ այն առաջին բանակցային փաստաթուղթն է, որով միջազգային երաշխիքներով ճանաչվում է Արցախի ինքնորոշման իրավունքը։ Ըստ նրա, բանակցային ամբողջ պատմության ընթացքում նույնիսկ ադրբեջանցիների մտքով չի անցել այդ փաստաթղթով նախատեսված հանրաքվեի գաղափարը հակադրել 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեին։ Միկոյանը նկատում է, որ 91-ի հանրաքվեն անցկացվել էր պատերազմի պայմաններում և առանց միջազգային դիտորդների։ Նոր հանրաքվեն ամրապնդելու էր առաջինի արդյունքները միջազգային կարգավիճակ հաղորդելով դրան։ Քոչարյանի գրասենյակի ղեկավարը դիվանագիտական հաղթանակի անվանում նաև ԵԱՀԿ 1999 թվականի Իստանբուլյան փաստաթուղթը, որում Լեռնային Ղարաբաղի խնդիրը նշված է որպես տարածաշրջանային միակ հակամարտություն, որի վերաբերյալ չի շեշտվում տարածքային ամբողջականության սկզբունքի պահպանման անհրաժեշտությունը։ Լարա Արաքելյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։